Իհարկե, շուտով նոր տարի է եւ բոլորս ենք այդպես մտածում, որ ինչպես սկսում ենք նոր տարին, այնպես էլ տարին շարունակվում է, բայց ասեմ, որ միայն այդ օրը չի, որ պետք է ինչպես սկսես, այնպես շարունակվի, այլ 12 օրերը միաժամանակ, որովհետև այդ 12 օրերը ունեն իրենց խորհուրդը եւ ամեն օր դուք տրամադրվում եք լավի, որոշում եք, թե ինչ պետք է անեք ամբողջ տարին, ինչ նպատակներ ունեք, որպեսզի իրականանա, եւ այդ 12 օրը շարունակ դուք ձեր մոտ ուղղությունը տալիս եք, տրամադրվում եք եւ ինչու չէ նաեւ լավն եք մտածում, լավ գործեր եք անում, որպեսզի ամբողջ տարին իրականանա ոչ միայն ձեր երազանքները, այլև նաև ձեր նպատակները։